որոնք իրենք չմոռանան, որ այո, այսօր իշխանության ղեկին եք, բոլոր վարչական լծակները եւ ամեն ինչ ձեր ձեռքի տակ է, իրավապահ համակարգը, բայց չէ որ ամեն ինչ անցողիկ է, ամեն ինչ ժամանակավոր է։ Յուրաքանչյուր իշխանություն անցողիկ է, նաեւ չարի իշխանությունը։ Թագավորները եկել, գնացել են տարբեր ժամանակահատվածներում, բայց հիմա այստեղ 26 թվականի ընտրություններին ընդառաջ հարց է առաջանում։ Եթե դուք ասում եք այն ժամանակ խոստացանք, չստացվեց, թերացել ենք եւ այլն եւ այլն, բա որ 26-ին էլ այտենց լինի, ձեր խոստացված խաղաղությունը դառնա պատերազմ, ոնց որ ասում եք, որ չընտրվեք սեպտեմբերին կլինի պատերազմ։ Բա որ ձեր կիրթ կառուցողական Ալիևը առանց տանկերի գա Հայաստանի Հանրապետություն ու պահանջներ նոր ներկայացնի, դուք էլ հələ 5 տարի պետք է իշխեք, ձեր աթոռը պահելու համար նոր հանձնումներ անեք։ Բա որ դուք նորից 26 թվականին կամ 27 թվականին ասեք, դուք ներողություն էլ իհարկե չեք խնդրում, բայց ասեք դե չստացվեց, մենք բանակցում ենք, էս եղավ, այն եղավ։ Դուք բանակցում եք զրոական կետից, որ Արցախը պահեք, չպահեցիք։